Այսօր ես ու Նարան տարբեր խաղերով մրցելու ենք իրար հետ։ Կհաղթի նա, ով ճիշտ կկռահի հակառակորդի մոտեցման թիվը։ Բայց կա շատ կարևոր պայման՝ թիվը չպետք է իմանա հակառակորդը։ Սկսում ենք հենց բասկետբոլից։ Հիմա պիտի Նարան շիթ գցի, ես փորձեմ գուշակեմ, թե քանի անգամ ինձ կարա գցի։ Ով ա ուզում, որ ես հաղթեմ, սև գույնի սրտիկներ եք դնում կոմենտում։ Սև սրտեր Նարայի համար, սպիտակ սրտեր իմ համար։ Ձեզ տենամ։ Գլխավոր պայմանն է, որ հակառակորդը չիմանա ես որ թիվն եմ իրան ասում, այնպես որ մենակ ձեզ եմ ասում, մարդու չասեք։ 5 հատից հազիվ գցի, որովհետև չեմ հավատում, որ շուտ կգցի։ Տենանք։ Դե տենանք, ֆիզկուլտի ժամանակ բասկետբոլից փախել ես դասից, թե չէ։ Էս մեկ։ Ընկավ, բայց։ Հետ տվեք, նայեք, տեսեք, որ ընկավ։ Էս լավ չեղավ, հայր, բայց մենք էլ հետ ենք գալու։ Comeback կա աշխարհում։ Է, Դիկո ջան, դու չգիտես քեզ ինչ էր սպասվում։ Մի հատ կարճ պատմություն եմ պատմում իմ կյանքից։ Ֆիզկուլտի ժամը մեր դասարան թիմով խաղում ենք ու երկու միավորով կռվում ենք։ 3 աչոկանոց պիտի գցեմ։ Գցեցի, օդի մեջ զանգը տվեց, գնաց ընկավ շթի մեջ։ Գիտեմ, ես ինձ այդ պահին զգում էի ոնց որ այն որ ոնց անա Չեմպիոնների լիգային հաղթական գոլ ես խփում։ Ուրեմն, քանի որ Դիկոն ֆուտբոլիստ է, բասկետբոլից ընդհանրապես չի հասկանում, ինձ թվում է ինքը 4-ից հազիվ է գցի կամ 5-ից։ Չէ, լավ։ Եկեք ասեմ 4-ից, որովհետև հաստատ վստահ եմ, էլի, ինքը լավ չի գցելու։ Տենանք ինչ ա անում։ Այս հազիվ գնդակ ա պտտացնում, թե դու կարաս գցես 4-ից, հազիվ էլ գցես, հələ։ Ո՞ր թիվն ես ասի։ Չեմ ասի։ Դու կասկածում ես իմ հնարավորությունների 5-ն եմ ասը։ Կարաս հենց առաջինից գցի, Տիկո ջան։ Մեկը չէր գալի մտքովդ։ Չէ, դե 5, հազիվ էլ 5-ից դու գցես։ Դե տես։ Է, Տիկո ջան։ Տունը լավ էի խաղում։ Ես կրեցի, Տիկո։ Հե, դու ո՞ր թիվն էիր ասել։ 4։ Իսկ դու ո՞ր թիվն էիր պահել։ Երկրորդը։ Չէ, երրորդն էի ասել։ Ես հաղթեցի առաջին ռաունդում։ Գնացինք հաջորդ խաղին, մյուսին սևը տալու եմ։ Քանի որ ապացուցված բան ա, որ աղջիկները կրակելուց լավ են, այդ նրանով ա պայմանավորված, որ իրենց ձեռները քիչ ա դողում, քան տղեքինը։ Այդ ամեն ինչը վերլուծելով հավատում եմ, որ Նարան 50 միավորից ավել կհավաքի։ Հե, նիզակներդ սրել ես։ Մատրիցա նայել ես։ Չէ։ Դե պատրաստվի, հեսա կտենաս։ 18։ Գնաց։ Լավ է սկսել։ 13։ 20։ Ինչ եղավ։ Ինչ կասես։ 51 միավոր։ Ես քեզանից ուրախ եմ։ Գլխի գալիքը չգիտի։ Այսինքն դու այդքան վստահ էիր, որ ես 50-ից բարձր եմ լինելու։ Ես հավատում եմ քո ուժերին։ Բայց ինչքան կխփեմ, հələ մի հատ ասա, էլ տենանք կարանք վերանից բարձրացնենք։ Դու գնա իրան, ես իմ հետևորդներից կխոսեմ։ Քանի որ Տիկոն խփելու մեջ, տենց կրակելու մեջ ինքը չկա, դժվար էլ ինքը 20-ից ավել կարողանա խփի։ Չէ, ես կարծում եմ 20-ը իրա համար է։ Ես չգիտեմ Նարան ինչ թիվ ա պահի, բայց եթե 20-ին խփեմ, որպես ինձ նվեր պարգևատրում քո կողմից, մի հատ լայք դիր, էլի։ Պետք էր 20-ին, կպավ մեկին։ Երևի պատահական թիվ չի։ Մի հատ լայք ա քեզանից ինձ պետք, որ մոտիվացվեմ ու սկսեմ այս խաղը կրելը։ Հենց այս մի հատ լայքը դու ինձ տաս, խոստանում եմ, որ դեմքիս ժպիտ ա գալու։ Ինձ ժպիտ ա պետք, դրական էմոցիաներ ա պետք, որ շարունակեմ խաղը։ Սեղ մի բթին թող գույնը փոխվի, տրամադրությունս էլ հետը։ Դե, ապրես, դե տես ինչ եմ անում, Նարա աղջիկ։ Վատ արդյունք չի, 18 պլյուս 1, 19 միավոր։ Հատ ինձ ասեք, այն Նարան որ թիվն ա ձեզ ասել։ Չեք ասում։ Գյուլեն եկավ։ 9։ 28 միավոր, դե ասա, չտանջես, կրել եմ թե չէ։ Կրել ես։ 1-1, 1-1 էլ անցնենք մյուս խաղերին։ Կարա կնենց անենք, հայտնվենք ֆուտբոլի դաշտում։ Հա, հեշտ։ Նարան պիտի պապլանգին խփի, էթա մեզ մեկն էլ տղեկից հարցնեմ, տենամ քանի հատից են հավատում, որ Նարան կխփի պապլանգին։ Տղեկ, տղեկ, Նարան պիտի պապլանգին խփի, մի հատ թիվ ասեք, քանի անգամից խփի։ 5 տարի։ 6։ Վերջնական։ 5։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, պիտի կամաց ասենք, որ Նարան չլսի։ Որ թիվը։ 6։ 6։ 7։ Վերջնական։ Վերջնական 6։ 6։ 6։ Նա ցույց տուր Նարային ձևը։ Նարա ջան, տեսար ոնց է պետք խփել։ Մաստեր կլաս ում կողմից, քո անունը։ Արմանի կողմից։ Ով խփեց պապլանգին 1000 դրամ իմ կողմից։ Անեց իդեալական խփի, հերթը տղեկին չհասավ, ախպեր։ Ապրես, ախպերս։ Սպասի, նայենք փող վեկալել ենք։ Ապրես, ախպերս։ Տարոսը տղեկին։ Էլ ինչ անենք քո համար, որ խփես։ Փող առաջարկի։ Եթե դու չկարողանաս այս տարածությունից խփես, ուրեմն կարաս Ռեջի տաունը փոխես, դնես Սվարչիկ տիկ։ Հեշտ է, չէ, Նարա ջան, ասում ես։ Բարակ ձող է։ Բա ես ոնց խփեցի։ Լավ, մի քիչ ես իմ գործը բարդացնեմ։ Եթե խփեմ, բաժանորդագրվում ես իմ էջին։ Խոստանում ես, ինչ որ չխփեմ, էլի, դարի հարվածն ալնելու։ Բաժանորդագրության համար, որ պատրաստ եմ մի 10 հատ իրար հետևից խփեմ։ Գնացինք։ Լարվածություն է, ես չեմ լարվել вообще։ Ես մեջը բաժանորդագրություն է, ես լուրջ թեմա է։ Կլինի չխփեմ, բայց բաժանորդագրվես։ Դե լավ, դե բաժանորդագրվի, որ խփեմ։ Խփեմ նոր։ Լավ։ Բայց պայմանավորվել ենք։ Գցել չկա։ Պիտի հասնենք 100,000 հետևորդ։ 100,000 հետևորդ։ Արծաթագույն կնոպկա։ Նշելու ենք իրար հետ։ Գնացինք։ Ավելի եմ բարդացնում գործս, որ պարգևատրումս ավելի բարձր լինի։ Եթե Ռաբոնայով խփեմ, համ բաժանորդագրվում ենք, համ լայքում ենք։ Համաձայն եք։ Գնաց։ Յարեմ, ես կարող ես։ Մի հատ է թիթիզացել է։ Ասել են երեխեքերը մնեն կողմից։ Այնքան գնացեք, ցելում ձերից նկարեցն։ Գնաց։ Քրտինքը տվել է լարվածություն։ Բա գիտես հեշտ է։ Անհարմար է բոթացները։ Շատ ծանր ես կոկոնտի։ Լավ, նկարում ես։ Давай, տիկ ջան։ Էսի էջի իլնել չնելու հարց է, պիտի խփի։ Չաշկի դու սվարչիկ մնացիր։ Չէ նկարես։ Նիկոլ մոռացել է, որ ես հաղթեցի։ Նառան հեսա պիտի գա զարկցի, ես մտածում եմ, որ 6 է գցելու, որովհետև բախտը իրանից առաջ անգի։ Դե որ ինձ ընտրել։ Հենա պատրաստված եկավ սինիոր։ Մտածում եմ, որ Տիկոն 3-ն է պահել, բայց ես իր ինադու 5-ն եմ գցելու։ Իդեալական։ Ասեմ, որ դու կրված ես, ես 6 էի պահել։ Հələ են Տիկոյին նայեք, կրել է, գնացել են հետևը, երկրորդ զառով պարապում է։ Միասին թիվը պահենք։ Ինձ թվում է, որ դուք մտածում եք 3-ը, չէ, 2-ը։ 2-ը լավ թիվ է։ Ես էլ եմ մտածում, որ ինքը 2-ն է գցելու։ Էս թիվն է, սպայ, ճիշտն ասա։ Նոստրադամուստիկ։ Չէ։ Ոչ։ Օ, 3-ը պիտի պահեինք։ Ասա որ կրել եմ։ 2-ն էինք պահել։ Շոն բախտ ունի, է։ Տիկոն գնացել է Չագուչի մեղի հետևից։ Ես մտածում եմ, всё-таки երկու տուն սարքած մարդ է։ 5 անգամից ինքը մխելու է մեղը։ Մենակ ուժը քիչ է, ուղղությունն էլ է պետք ճիշտ է։ 1, 2, 3, 4, 5։ 5 հատով։ Վճռորոշ հարված էր, չգիտեմ է լավ ա վատ ա։ Մի հատ ասեք էլի կրել եմ թե չէ։ Նառայի ուժը տեղն ա, ձեռի ուժով ինձ որ կրում ա, մեղին խփելը ինչ ա իրա համար։ Մտածում եմ 5-ից, 5 հատից կխփի։ Տենանք։ Չգիտեմ Տիկոն ինչ թիվ ա պահել, բայց ես գիտեմ դուք սև սրտերը դրել եք ու ես ձեր համար հաղթելու եմ այս խաղը։ Հարմար տեղավորվում ենք, գնացինք։ 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Մենակ չասես։ Տիկո ջան, ես Թիվը չասես, տրամադրությունից երևում ա որ լավ ա վիճակը իրա։ Կարամ էլ բառ չխոսամ, դուք արդեն ամեն ինչ տեսաք։ Արդարություն կա, հայեր, ինչ ասեմ, հաղթես Նառան։ Հա, կրեցիր, բայց ես ռևանշ ունեմ։ Ես չեմ համակերպվում պարտությանս հետ։ Խնդրում եմ լայքեք վիդեոն, որ հավաքի 10,000 լայք ու երկրորդ մաս նկարենք։ Թե չէ ես սենց պարտված գիշերը քունս չի տանի, չեմ կարա։